Ինչու կարճ տևեց, որովհետև Կարեն Կարապետյանը պաշտոնավարել է 16 թվականի հոկտեմբեր ամսից եւ Կարեն Կարապետյանին տրվելի հարցերը առնչվել են սպառազինությանը եւ թիկունքային ծառայությանը այն ժամանակվա իր կողմից արված հայտարարությունների եւ նաեւ հարցերի մի ամբողջ փաթեթ տրվել են արդեն իր վարչապետության ժամանակ ինչ աշխատանքներ են կատարվել 16-ից 18 թվականին Եթե այդ աշխատանքները կատարված լինեին, բնականաբար այսօրվա քննիչ հանձնաժողովի կարիքը չէր լինի։ Այդ հարցերն ենք փորձել քննարկենք, ինչու այն ժամանակ այդ հարցերը Հովիկ Աբրահամյանից հետո ձևորված կառավարությունը չի դարձրել իր առաջնահերթությունը, եւ մենք ստացել ենք այդ հարցերի պատասխան այնքանով, ինչքանով որ Կարեն Կարապետյանը պատասխանեց մեր բոլոր հնչեցրած հարցերին։ Կարճ տվեց որովհետև Կարեն Կարապետյանը ոչ հարցերի քչ ու շատը չէր մեր հրավիրված պաշտոնյան ինչքանով կարող էր տիրապետել այդ հարցերի բովանդակությանը մենք դրանից հասկացանք նաև որ կառավարությունը մեր համար շատ կարևոր է կառավարությունների ժառանգականությունը փոխանցված ինֆորմացիայի եւ դրանց հետ կապված խնդիրների լուծված լինելը կամ ապագային միտված քայլերը Պարոն Խաչատրյան, որքանով է կարճանահավաք համարում Կարեն Կարապետյանի հայտարարությունը ֆնդեց արդյոք իր հայտին Եվ այն արդեն կարճանահավաք է համարելիքի պատճառով Հնարավոր է որ այս Հա ուրեմն արդյոք ֆնդեց այդ հայտարարությունը Պարոն Կարապետյանը հանձնաժողովի փակ նիստում տվեց մեզ հետաքրող հարցի պատասխանը ուրիշ բան Չէ՞ որ հանձնաժողովը միայն Կարեն Կարապետյանի տրված պատասխանների վրա չի հենվում։ Հանձնաժողովը, երբ որ այդ հարցը տալիս է, դրա հետ կապված ինքը նաև ունի այս մեկ տարվա ընթացքում ուսումնասիրություններ։ Եվ երբ որ ես կարևորում եմ նաև հանձնաժողովի եկած զինվորականների նրանց տված պատասխանների այն փաստաթղթային բազայի, որը հանձնաժողովը այս սենյակում տնօրինում է, եւ դրա համար եմ ասում, այստեղ ապրիլյանի հետ կապված բոլոր մանրամասները ամենամեծ տեղեկատվությունը այս պահին գտնվում է ազգային ժողովի շենքում եւ այս սենյակում։ Որքանով որ եթե համադրում եք այդ պատասխանները բան փոխարեն եթե համադրում եք եւ Կարեն Կարապետյանի տված պատասխանը եւ ձեր ստացած ինչ այս պատասխանները արդյոք եղել է անորակ դիզվառելիք որը սպառազինության չաշխատելու պատճառը Ուրեմն ես հենվում եմ այն զինվորականների պատասխանների վրա որոնք եղել են միջև Կարեն Կարապետյանը եւ շատ կարեւոր եմ համարել պաշտպանության բանակի հրամանատարի բացատրությունները իսկ ես մի գնահատական եմ տամ պաշտպանության բանակի սպայակազմի հետ կապված ես կիսում եմ այս պահին կարող եմ վստահաբար ասել որ պաշտպանության բանակի սպայակազմը իր ձեռքի տակ եղած հնարավորությունները փորձել է օգտագործի մաքսիմալ բայց դրա հետ մեկտեղ նաև հանձնաժողովը պետք է տա այնպիսի եզրակացություն, որը ներառի նաև ձեր հուզող հարցերը։ Հիմա դուք ուզում եք մանրամասներ, ես դա չեմ ասում։ Ես ինքը արձագանքել էր Կարեն Կարապետյանի հայտարարությունը։ Այդ հարցը մենք այդ հարցը մենք տվել ենք Կարեն Կարապետյանին եւ ակնկալում ենք, որ այդ ժամանակով վարչապետը պետք է նաև հենվի մեր համար կարևոր էր ինքը ինչ հանձնարարություններ ա տվել, որպեսզի իր հնչեցրած տեսակետը, որը չի առնչվում, ինքը որտեւ այդ տեսակետը ասել էր 17 թվականի մարտի 1-ին եւ 17 թվականի մարտի 13-ին։ Եվ մեզ հետաքրիր էր կառավարությունը այդ տեսակետների հետ կապված ինչ հանձնարարական է հնչեցրել իրավապահ համակարգին, որպեսզի ճշտեն, ինչքանով է ինքը իր տեղեկատվությունը որ փոխանցել էին եւ ով է փոխանցել։ Եվ ինչ է ճշտել։ Բայց իհարկե ճշտեցին։ Եվ այսքանը, մնացածը Ես ասեմ ձեզ, գլխավոր դատախազին մենք կհրավիրեինք, եթե մեր տեղեկատվության բազայի վրա ավելացնելու բան ունենա։ Բայց եթե չենք հրավիրում